Ախթալայտովի Նարբլուջյանի անվան համար 1 մանկապարտեզի սաներն են շուրջ 50 երեխա։ Մանկապարտեզում գործող 2 խմբի փոքրիկներն էլ ամանորյա տոնական հանդեսին 6 ոգևորությամբ են նախապատրաստվել։ Երկու պար պատրաստելուց բացի փոքրիկներն այսօրվա համար նաև օտանավորներ են սերտել։ Ջուլիետա Ղալեչյանը արդեն 44 տարի է աշխատում է այս մանկապարտեզում։ Ասում է գալիքտարում կանցկացնի ևս 2 միջոցառում և իր տեղը կզիջի ավելի երիտասարդ մանկավարժների։ Երեխաներս ուրեմն 2 տարեկանից սկսած, մինչև 4 տարի ու կես տենց երեխաներ ունեմ, մեծ սիրով էին պատրաստվել բեմականացումները, թե իրենց ասելիքը, թե իրենց ձմեր պապիկին դիմավորումը։ Տոնական միջոցառում է նաև Ախթալայի Անդրանիկ Մարգարյանի անվան համար 1 միջնակարգ դպրոցում, մասնակցում են տարական օղակի աշակերտները։ Ցանկանում եմ բոլորին առաջին հերթին առողջություն, աշխարհին խաղաղություն, բոլորի սեղաները առատ լինեն, շնորհակալ եմ ձեր նոր տարին և սուրբ ծնունդը։ Ինչպես մանկապարտեզում, դպրոցում ևս միջոցառումն ավարտվեց ուրախ տրամադրությամբ և բոլորը նվերներ ստացան ձմեր պապիկից։ Վարսատանյան, Վահե Աղամյան, Լուրեր։